Կիդև էրդի ավարյուլի կորպուսի բացումշի դա ասոցդատի ոջախի սաբրդխիս կոշոլ ձելաշվուլիս ոց նոմերջիմ ծխորով լեբի գասախլեբա սիտխով են։ Մատիտքմիտ շենոբար ումլշից ծխորուբ են Լևան Սամխարավուլի սախելովիս սասամարդլու եկսպերտիզիս էրոնուլի բյուրոս ես դեսկունա որիեցաստ վրամետիցլի տարեղտեպա։ Դոկումենչի ձերի էրոմ ու ձելաշուլի սոցնամրշիմ դեպարի կորպոսիս։ Տեկնգորիմ Կալակ բատումշի ու ձելաշուլիս ոց նոմերջիմ դեպարի սացխորեբելի սախլուս տեկնիկուրի մտգոմարեովա արադամակ մաղոպիլ է բելի է, խոլոմի շենեբուլի նացիլեբիս կոնստրուկցիրյան գամում դինարի արսեբուլի սախիտ միսի Ոձելաշուլիս կուչեզեմ դեպարի ավարի ուլ սախշի ասոցտարվա ոջախի ծխովրովս, շենոբիս եմ դգոմարի ուբակի ովլդգի ուրատ ուպրոդա ուպրոմ ձիմ դեպա։ Վերդիտ կորպուսիս շենևլովիս նեպարտվա, որմոցարդուլիանի կորպուսիակ էրձոտ, դա ամցիմա արձեպուլի պսարվեմի իկնեպա այստով սիտուածիը։ Հավջվայն ու խրիտան մերի աշից վիղավիս կամգեովաչիս ուրադգեպա իսեր ուգործաճիր ուարավուս արմոգուցևիա, խալխի իրտխով սուսարտխովեպա, սան ու մերապերս բերգաղղթիտ, խոնդամ ուլապարակեպա, որբիս տարմատի Սակմե իմաշի անում ավարի ուլի կորպոսից գվերձիտ կիդե վերթիմ բրավոլ բինիանի սացխորեբելի շենդեպա։ Սորը դամասուկ ավշիրեբ են ոձելաշույլի սոցնոմերշիմ ծխորոբլեպեպ զարեպիս մատեպաս։ Ամբ են ռոմ ձիմետ էկնիկ Հաց ուղեպտ գանցխադեպիտ պիրվելիք շիր, ատք մանումդա գանցխադեպեպիտ տա սետմետի աժիորդ աժիրը ու արմոմխտարիղով այի ամասվակ էթեպտից սուստատ մգրամ գամովալ սիտուածիաշի ու կոյ մուսախլիովան Պրոբլեմը ամիտ հարսրուլ դեպա, ակմ ծխորեբլեպի գույգոբի ենրոմ որբմը մատ կիդե վերթի տավսատախի գաղջինա։ Կոմպանիս միր սածիրկ էլ դան ամուղեբուլից գալի մատ սարդապեպ շիղտեպա։ Ինաս ակ բզարեպի, այ ուկանաց, Կամնել է գամնոլի պուպուսի ձախսին, ծխենի է, պատի եշիր ու ամոդիս ադամիանի, իմասի ձախիս ես ադմովետից սաղորեշի ու, չեմ խելա վիրտխեպի, չեմ խելա գվելեպի, ամիցին, գամոյի առա, չեմ ախլոբլեմաստումրեմադը, Բագրատիոնիս կուչեզեմ ծխորեբլեպս կիրև ռամդեն իմ է պրոբլեմա ածուխեպ, թմաչորիսը առարսեբուլի սականալիսացիո սիստեմա, մուկալաք հեպս բինեպշի արձ գազի շեղանիս ուպլեպասած լևեն։ Հել մերի շետուխեմուլի ուղաս ամբինից գամով վարդ ավարիում դգոմավարի ուբաշի ծիթել զողոշի բարդ գովունեպին դայինգրևի տուկ է ամդեջեր մի մարդեց ժետից ուրադղեմիս թենչիա չենի մերիաց դա ոդեպիտ Հակտիտրով այի խովոլ զգեսիմ խելաբզարեպի արստա, այի գամովալի ակտ խորեպ արա, ձանցուտ գոմարով աչակ ջրդեպ ավիր մեզ հետ պատրոյնով, այի արույից իրա ձան էրույուլով, իմ պակտիտրով մեշին եկ ավիլի գամի արիս, այի իմիտրով խմերթով,
კითხვებზე საპასუხოდ ბათუმის მერიის საქალაქო ინფრასტრუქტურისა და კეთილმოწყობის სამმართველოს დავუკავშირდით. TV25-ის კამერის წინ დადგომა პასუხისმგებელმა პირებმა არც დღეს ისურვეს. პასუხი მოკლე ტექსტური შეტყობინებით გაგვცეს, სადაც წერია, რომ ოძელაშვილის 20 ნომერში კეთილმოწყობის სამმართველომ სამხარაულის ექსპერტიზის ბიუროს დაუკვეთა დასკვნა. აღნიშნული დასკვნა გადაგზავნილი აქვს შესაბამის სამსახურებს შემდგომი მოლაპარაკებებისთვის. ქონების მართვის სამსახურ სამხანაგობისთვის მიწოდებული აქვს შესათანხმებელი დოკუმენტი, რასაც სჭირდება ოძელაშვილის 20 ნომერში მცხოვრები ოჯახების 100%-იანი ხელმოწერა, რომლის შედეგადაც ისინი ჩაერთვებიან ავარიული სახლების სახელმწიფო პროგრამაში. ამ ეტაპზე ოძელაშვილის 20 ნომრის ამხანაგობას წარმოდგენილი არ აქვს თანხმობის დოკუმენტი. მოქალაქეები გაჩერებას არ აპირებენ, ამბობენ, რომ პერმანენტულ აქციებს იქამდე გამართავენ, ვიდრე მათი მოთხოვნები არ დაკმაყოფილდება და ავარიული კორპუსიდან არ გაასახლებენ.